Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 259-ով, մահվան դեպքերը եւս 5-ով։ Հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի տվյալները։ Մինչև տուրիստական սեզոնի ավարտը ավիափոխադրումները չեն վերականգնվի, կառավարության նիստում վարչապետը անդրադարձել է համաճարակային իրավիճակին։ Օտայքի մարզպետ Ռոմանոս Պետրոսյանը շրջակա միջավայրի նախարար վարչապետ Փաշինյանի նոր որոշումը։ Գիշերը եւ այսօր առավոտյան հայ-ադրբեջանական պետական սահմանին պահպանվել է հարաբերական անդոր, ադրբեջանական կողմը կրակի դադարեցման ռեժիմը խախտել է 15 անգամ։ Պատրաստ լինել մարտական գործողությունները ադրբեջանի տարածք տեղափոխելու հարցում։ Պաշտպանության բանակում անցկացվել են հրամանատարական հավաքներ։ 10 օրում 308 միլիոն դրամ զինծառայողների ապահովագրության հիմնադրամին արված նվիրաբերությունները տպավորիչ արժանացրել։ Բախումներ Միացյալ Նահանգների Պորտլանդ քաղաքում ռասիզմի և ոստիկանության պահվածքի դեմ ցույցերը շարունակվում են։ Բելարուսը մեղադրում է Ռուսաստանին իրավիճակը ապակայունացնելու հարցում, մեծ աղմուկ Վագների խմբի անդամների ձերբակալության շուրջ։ Բարի երեկ, հորիզոնը եթերում։ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսով վարակման դեպքերի թիվը աճել է 259-ով, հասնելով 38196-ի։ Գրանցվել է հիվանդությունից մահվան եւս 5 դեպք։ Բոլոր մահացածները ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը ասել է 728-ի, եւս 225 վարակակիրը ըստ առողջապահության նախարարության մահացել է այլ պատճառներով։ Իսկ հիվանդությունից բուժվածների թիվը ավելացել է 542-ով եւ հասել 28366-ի։ Այս պահի տվյալներով Հայաստանում շարունակում է վարակակիր մնալ 8877 մարդ։ Կառավարությունում հույս ունեն սեպտեմբերին արձանագրել նոր կորոնավիրուսի ճգնաժամի ավարտ։ Սա իհարկե այն դեպքում, երբ յուրաքանչյուրը ընդունի իր մարտահրավերը եւ ստանձնի պատասխանատվության դրա դեմ պայքարում։ Միտքը հնչել է գործադիրի այսօրվա նիստում վարչապետի կողմից։ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ կա հնարավորություն, որը կարելի է ձեռքից բաց թողնել, եթե պատշաճ լրջություն չցուցաբերվի։ Վերջին ամիսների աշխատավոճից այս անգամ էլ չշեղվեցին, մինչև օրակարգին անցնելը էլի կորոնավիրուսի մասին։ Շանս ունենք ջարդելու համավարակի ողնաշարը, վարչապետի խոսքերն են, որ լավ տեմպը պահպանվի, հակահամաճարակային կանոնները չպետք է անտեսվեն, հատկապես որ թոշակների բաժանման օրը շատ մոտ է։ Նախորդ հուլիսի 1-ի օրինակով մենք մեծ պրոբլեմներ ունեցան եւ բանկերի բաժանմունքներում եւ հայփոստի բաժանմունքներում, այնպես որ առաջկա այսօր վաղը պարոն Գազացյան եւ պարոն Արշակյան հատուկ աշխատեք, որպեսզի հակահամաճարակային կանոնները հստակ պահպանվեն։ Լավ արդյունքը երկ կողմանի պատասխանատվության հետևանք է։ Հիմնար ձեռնարկությունների պատասխանատուներից զատ քաղաքացիներին էլ այս մասին էլի հիշեցրին, խոսելով դիմակ կրելու, հեռավորություն պահելու, ձեռքերը պարբերաբար ախտահանելու անհրաժեշտության արդիական մնալու մասին։ Եվ պետք է մեր քաղաքացիներին խնդրեմ նաև, որ հոգեհանգիստների հուղարկավորությունների առողությունների ժամանակ լինեն ծայրահեղ ուշադիր և պահպանեն հակահամաճարակային կանոնները կամ պարետատան սահմանած նորմերը, նաև հարսանյաց առողությունների կազմակերպման ժամանակ և ընդհանրապես միջոցառումներ կազմակերպելու ժամանակ։ Իդեպ հայտարություն դարձալ քաղաքացիների համար, բայց այս անգամ ճանապարհորդելուն սպասողների։ Մինչև տուրիստական սեզոնի ավարտը ավիափոխադրումները սովորական ռեժիմով չեն վերականգնվի, պետք է ներքին տուրիզմով բավարարվել։ Հայրենագիտական գիտելիքների պաշարը մեծացնելու հնարավորություն է, վարչապետն է ընդգծում, ոստիկանությունից ու տեսչական մարմիններից էլի ուժեղացված ռեժիմով և լավ աշխատանքի ակնկալիք ունեն։ Այս ընթացքում պետք է հատուկ ուշադրություն դարձնեն առողջարաններում, հանգստյան տներում, հանգստի գոտիներում հակահամաճարակային կանոնների պահպանմանը։ Բայց թոշակառուների թեմային վերադառնանք։ Սոցիալական բնակֆոնդի կացարաններում բնակվող միայնակ թոշակառուների կոմունալները կվճարի պետությունը։ Սոցիալական բնակարանային ֆոնդի կացարաններում հիմա ավելի քան 250 անձ է բնակվում, նրանցից 70-ն են միայնակ։ Տրամադրվող գումարը կանխիկացնելու և այլ նպատակով օգտագործելու հնարավորություն չկա։
Միասինք մենք ամբողջական ենք փոխհատուցում իրենց իրենց կոմունալ վարձերը։ Պարոն վարչապետ, հաշվարկները արվել են նախորդ երկու տարիների սպառման ցուցանիշները նկատի ունենալով, միջին հաշվով կազմում էր ամսական 12,000 դրամ և այդ հաշվարկներով են արվել, ուստի սա կարծում ենք, որ բավական է ամբողջական փոխհատուցումը տրամադրելու համար, ինչպես նշեցի, յուրաքանչյուր տարի կառավարությունը անհրաժեշտության դեպքում նաև կվերանայի փոխհատուցման չափը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի կողմից ձեկուցվող հաջորդ հարցը մանկատան շրջանավարտներին էր վերաբերում։ Կան այնպիսիք, ում մերժել են բնակարան տրամադրել, քանի որ հաստատություն են փոխել կամ հաստատությունն է կարգավիճակ փոխել։ Իրավական ակտերը թույլ չեն տալիս։ Նրանց բուն կարգավիճակը ըստ էության նույնն է։ Առաջարկն է այդպիսի 24 անձանց դեպքում բացառություն անել։ Առաջարկն ընդունվեց։ Մանկատան սաների առաջ մեր ունեցած ամենամեծ պարտավորությունը պետք է լինի կրթական պարտավորությունը։ Մանկատան սաները պետք է ստանան այնպիսի կրթություն, որ հետագա կյանքում ապահովի նրանց սեփական բարեկեցությունը աշխատանքով կառուցելու հնարավորությունը և մարդիկ փակուղու մեջ չհայտնվեն։ Հիմա արդեն կրթության թեման շարունակելով։ Բերդ քաղաքում Թումո շարժական կենտրոն կկառուցվի։ Բերդի ավագ դպրոց ՊՕԱԿ-ին անհատույց իրավունքով հանձնված 270 քառակուսի մետր մակերեսով հողամասը տրամադրվեց Սիմոնյան հիմնադրամին անհատույց օգտագործման իրավունքով։ Վարչապետն էլ ընդգծեց, կառավարության խնդիրն է, որ նման ծրագրերը կենտրոնացած չլինեն Երևանում։ Կողբի Թումոն եւս կառուցման ընթացքի մեջ է։ Իսկ գույք վաճառելիս դնել պայման պրոֆիլը պահպանելու։ Մոսկովյան մեկը ոստիկանության քնչականն է եղել, դժվար թե դեռ մենք պրոֆիլի պահպանում։ Գերացրեք, եթե պահանջը դնենք, ինչքան կարժենար այդ գույքը։ Չեն կարող է թանկ։ Ավելի շատ կարժենար, ով չեր ուզենա ոստիկանության քնչական վարչություն ունենար սեփական։ Կատակը կատակ, բայց եզրակացություն այն է, որ գույքի օտարման և վաճառքի պայմանները ներդրողի համար պետք է շահագրգռող լինեն, ոչ թե վանող։ Հիմա օրինակ ոչ միայն պրոֆիլի պահպանման պայման է հաճախ դրվում, այլև պետությունը գույքը վաճառում է ու այդ նույն գույքը գրավ պահում։ Գնորդին զրկում դրա գրավադրման միջոցով միջոցներ ներգրավելու հնարավորությունից։ Այնինչ ներդրողին պարզապես պետք է ներկասնել, թե ինչ կարող է լինել պարտականությունները չկատարելու դեպքում։ Գործադիրում քննարկեցին այս ուղղությամբ էլի աշխատանքային քննարկումներ կազմակերպել։ Մինչ որոշվեց օրբելի 23 հասցեում գտնվող շենքն ու տարածքը օտարել մրցույթով, նախատեսվում է հյուրանոց կառուցել։ Իդեպ բազմաբնակարան շենքեր կառուցապատողներին սնանք ճանաչելու դեպքում էլ կառավարությունը նոր լուծում է առաջարկում։ Շուկայական արժեքից ցածր գնով գործարքը ճանաչվի որպես գործարք, եթե գնորդները կատարել են վճարումները, իսկ մեկ այլ կառուցապատող աճուրդով ձեռք է բերել կառուցապատումը շարունակելու իրավունքը։ Խոսքը մինչև 2015 թվականի հունվարի 1-ը կնքված գործարքների մասին։ Արփիսկեսյան, Հորիզոն։ Կոտայքի մարզպետ Ռոմանոս Պետրոսյանը ազատվում է աշխատանքից Հայաստանի շրջակա միջավայրի նախարար նշանակվելու համար, այս մասին կառավարության նիստի ժամանակ ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Պետրոսյանին մարզպետի պաշտոնից ազատելու մասին հարցը եւս գործադիրի այսօրվա նիստի օրակարգում էր։ Էականորեն այսօր համապատասխան միջնորդագիրը ես կստորագրեմ եւ կուղարկեմ հարաբերության նախագահին, որը ստորագրվելուց հետո պարոն Պետրոսյանը կստանձնի շրջակա միջավայրի նախարարի պարտականությունները, պաշտոնը։ Մինչ այդ, պարոն Ջիլավյան, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այս ընթացքում ձեր կատարած աշխատանքի համար, որպես նախարարի պարտականությունները կատարողի։ Շնորհակալ եմ։ Ամուրսարի հարակից շրջանի բնակիչները այսօր ակցիա են իրականացրել կառավարության դիմաց, պահանջելով վերականգնել իրենց աշխատանքի իրավունքը։ Նրանք կառավարության ուղղված նամակը ընթերցել են նաև լրագրողների համար։ Ակցիայի մասնակիցները նշել են, որ Ամուրսարի հարակից տարածքի բնակիչների մեծամասնության անունից են հանդես գալիս, դեռևս 2 ամիս առաջ 1200 ստորագրություն են հանձնել կառավարությանը, սակայն որևէ պատասխան չստանալուց հետո հուլիսի 22-ին բաց նամակ են հղել։ Վարշապետ այցելեց տեղում, ասեց, որ իրավական ոչ մի փաստ չկա փակելու համար։ Ինչ իմաստ ունի, որ այսքան ձգձգվե։ Եթե չկա փաստ, ինչի գործի չեն անցնում, ինչի մեր աշխատանքի մասին չեն մտածում։ Ինչի՞ հետ է կապում այս ձգձգումները։ Ես ուզում եմ այսօր իմանամ, ես հենց ուզում եմ այսօրվա վիճակով իմանամ, ինչի հետ են կապում այս ձգձգումները։ Եկել եմ ես հենց այդ իմանամ։ Ժողովուրդ ջան, մենք ընդամենը ուզում ենք այս հարցին լուծում տրվի։ Մենք չենք ուզում վաղը այս հարցին լուծում տրվի։ Չենք ուզում դաժե վաղը չէ, մյուս օրը այս հարցին լուծում տրվի։ Ախպեր, այսօր
Այս ժամին հենց հիմա մեզ ասեք, ո՞նց ենք անելու մենք։ Այս ժողովուրդը սոված կոտորվում են, դրա համար հելը եկե հասել են ստե։ Ոչ մեկ իր տուն տեղը գործը չի թողնի, գա հասնի, 200-300 կիլոմետր քշի գա հասնի ստե, մի կես ժամ հավայկանի թողի գնա։ Իրանք պահանջ ունեն, կոնկրետ պահանջ են ներկայացնում, աղբետ։ Հիմա դուք կառավարությանը նամակ եք գրել, ինչպես եք դա։ Նամակով դիմել ենք 1200 հոգի, որի տակ ստորագրել է, որ խնդրում ենք, մենք չենք ասում հանքը բացի, մենք չենք ասում հանքը փակի, մենք ասում ենք, հարգելի պարոն Փաշինյան, մենք ամբողջ համայնքներով, Գնդեվազ, Գորհայք, Սարավան, Ջերմուկ, ասում ենք հարցին լուծում տուր, հարցին իրավական լուծում տուր, մեր պահանջները չեն փոխվել։ Պահանջում ենք Ամուրսարի շուրջն ապրող մարդկանց ապահովել արժանապատիվ աշխատանքով։ Պահանջում ենք Ամուրսարի խնդիրը ձերս պահել քաղաքական շարակումներից և հարցը լուծել բացառապես իրավական դաշտում։ Պահանջում ենք կառավարությունը միջոցներ ձեռնարկի և անհապաղ բացի մի քանի տասնյակ մարդկանց կողմից արդեն 2 տարի շրջափակված հանքի ճանապարհները և թույլ տա շահագործենք այն։ Պահանջում ենք հանքի ճանապարհներն անօրինական փակած մարդկանց կարծիքը չընդունել որպես համայնքի տեսակետ։ Նրանք չեն ներկայացնում ազնիվ, աշխատասեր և համայնքի ճակատագրով մտահոգ բնակիչներին։ Ավելին, այս երկու խմբերի միջև կան խոր անհամաձայնություններ ու լարվածություն, որը կարող է վերածել արյունալի բախումների։ Պահանջում ենք լինել անկեղծ և ընդունել բնապահպանական առումով Ամուրսարի հանքի շահագործման նախագիծը։ Հայաստանը լավագույնն է և իր չափորոշիչներով գերազանցում է բոլոր հանքերին։ Ուլիսի 29-ի լույս 30-ի գիշերը և այսօր առավոտյան հայ-ադրբեջանական պետական սահմանին պահպանվել է հարաբերական անդոր։ Ադրբեջանական կողմը հրաձգային զինատեսակներով խախտել է կրակի դադարեցման ռեժիմը 15 անգամ, հայկական դիրքերի ուղղությամբ հարձակելով շուրջ 120 կրակոց։ Այդ թվում հակառակորդը 2 անգամ անարդյունավետ կրակ է վարել Իգլա-S և ՕՍԱԱԿ համալիրներից։ Այս մասին իր Facebook-յան էջում հայտնել է պաշտպանության նախարարի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը երեկ ընդունել է Հայաստանում Իրանի նորանշանակ դեսպան Աբաս Պադաշխան Սոհուրիին։ Հանդիպմանը մասնակցել է նաև Իրանի դեսպանության ռազմական կցորդ գնդապետ Մեհդի Հեյաթ Վաջդանին։ Հանդիպման ժամանակ անդրադարձ է կատարվել Հայաստանի հյուսիսարևելյան հատվածում վերջին օրերին տեղի ունեցած գործողությունների ընթացքում հակառակորդի կողմից մեծ քանակությամբ արդիական անօթաչու թռչող սարքերի կիրառման փաստին և դրանց դեմ պայքարի արդյունավետությանը։ Հաշվի առնելով տարածաշրջանային անվտանգության խնդիրները, զրուցակիցները կարծիքներ են փոխանակել թուրք-ադրբեջանական համատեղ զորավարժությունների բնույթի վերաբերյալ, գնահատվել է դրանց հնարավոր ազդեցությունը տարածաշրջանում կայունության ապահովման տեսանկյունից։ Ուլիսի 27-ից 29-ը Արցախի պաշտպանության բանակում անցկացվել են հրամանատարական հավաքներ, այսօր դրանց համփոփմանը ներկայ է եղել նաև Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Նա անդրադարձել է հայ-ադրբեջանական պետական սահմանին Ադրբեջանի անձազարծած սադրիչ գործողություններին և այդ երկրի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից հնչող սպառնալից հայտարարություններին։ Հարությունյանը նշել է, որ ամեն պահի ոչ միայն պետք է պատրաստ լինել արժանի հակահարված տալու հակառակորդի սադրիչ գործողություններին, այլև անհրաժեշտության դեպքում մարտական գործողությունները տեղափոխել Ադրբեջանի տարածք։ Նա վստահեցրել է, որ բանակաշինությունը այսուհետ ևս լինելու է իշխանությունների գերակա առանցքը և արվելու է առավելագույնը բանակի զարգացման և հզորացման համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան էջում տեղեկացրել է, որ վերջին օրերին զինծառայողների ապահովագրության հիմնադրամին արված նվիրաբերությունները տպավորիչ աճ են արձանագրել։ 10 օրում հիմնադրամին նվիրաբերվել է ավելի քան 313 միլիոն դրամ, այս թիվը ավելին է, քան վերջին 3 տարիների բոլոր նվիրաբերությունները միասին վերցված, որ 308 միլիոն դրամ էր կազմում, մեջբերում եմ։ Ավելի ոգևորիչ է, որ աճել են արտերկրից կատարված նվիրաբերությունները։ Շնորհակալություն եմ հայտնում մեր հայրենակիցներին և կոչեմ անում շարունակել իրենց ներդրումը ունենալ այս հիմնադրամում, իշխան մեր զոհված և վիրավոր զինծառայողների ընտանիքների։ Ի վերջո մենք ցանկանում ենք հասնել կարևորագույն մի նպատակի՝ հատուցել Արցախյան պատերազմի զոհերի և վիրավորների ընտանիքներին, գրել է վարչապետը։
Այժմ միջազգային լրահոսին անդրադառնանք Պարագվայում ցույցեր եւ բախումներ են տեղի ունեցել այն բանից հետո, երբ իշխանությունները երկրի մի մասը կրկին լոկդաունի են ենթարկել։ Հարյուրավոր մարդիկ դուրս են եկել փողոցներ, խանութներ են թալանվել, մեքենաներ են այրվել։ Բախումների հետևանքով վիրավորներ կամ իրավապահների շրջանում։ Շուրջ 7 միլիոն բնակչություն ունեցող Պարագվայում կորոնավիրուսով վարակվածների թիվը պաշտոնապես 5000-ից պակաս է։ Վարակվածների 80%-ը բաժին է ընկնում Ալտո Պարանա նահանգին, որտեղ հիվանդանոցները գերծանրաբեռնված են։ Նահանգը սահմանակցում է Բրազիլիային, որը կորոնավիրուսի վարակումների թվով աշխարհում երկրորդն է։ Իսկ Ավստրալիան հայտնել է համավարակի ընթացքում COVID-19-ից մեկօրում մահացությունների ռեկորդային թվի մասին։ Հիվանդությունը այնտեղ վերջին 24 ժամում 13 մարդու կյանք է խլել։ Իսկ նոր վարակվածների թիվը գերազանցում է 700-ը։ Նոր հիվանդները հիմնականում բաժին են ընկնում Վիկտորիա նահանգին, որտեղ իշխանությունները դրսում դիմակ կրելը պարտադիր են դարձրել։ Համավարակի սկզբում Ավստրալիան բավական արագ էր հաղթահարել վիրուսը, սակայն հիվանդության երկրորդ հալիքը ստիպել է կրկին լոկդաունի ենթարկել Վիկտորիա նահանգը։ Վերջին երկու օրում մեծ աղմուկ է բարձրացել Վագների խմբի անդամների ձերբակալության մասին Մինսկում։ Ըստ բելարուսական կողմի, Ռուսաստանի ձերբակալված քաղաքացիները նպատակ են ունեցել ապակայունացնել իրավիճակը Բելարուսում նախագահական ընտրություններից առաջ։ Ռուսական կողմը առայժմ պաշտոնապես չի արձագանքել տեղի ունեցածին, իսկ Բելարուսում անվտանգության խորհրդի արտակարգն իստ է անցկացվել։ Վագների զինվորական մասնավոր ընկերությունը հայտնի է Ուկրաինայի տարածքում, այնուհետև նաև Սիրիայում ռազմական գործողություններին մասնակցությամբ։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն անվտանգության խորհրդի արտակարգ նիստ է հրավիրել։ Քննարկման թեման եղել է Մինսկում Վագներ մասնավոր զինվորական ընկերության 32 ռուս անդամների ձերբակալությունը։ Ես հետևում եմ ռուսների արձագանքին, նրանք արդեն արդարացնում են իրենց, ասելով, որ մենք ենք նրանց այստեղ բերել։ Անշուշտ նրանք պետք է ինչ-որ կերպ արդարացնեն իրենց կեղտոտ մտադրությունները։ Ես բոլորին խնդրում եմ այս իրավիճակում լինել ազնիվ ու անկեղծ։ Եթե նրանք Ռուսաստանի քաղաքացիներ են, կարծում եմ նրանք հարցաքննվել են, ապա մենք պետք է անմիջապես կապվենք Ռուսաստանի համապատասխան կառույցների հետ, որպեսզի նրանք բացատրեն, թե ինչ է կատարվում։ Եթե նրանք մեղավոր են, ապա պետք է արժանապատվությամբ դուրս գան այս իրավիճակից։ Իսկ եթե մեղավոր չեն, ավելի լավ, մենք նպատակ չունենք զրպարտելու մեր բարեկամ երկրին։ Ռուս վարդկանների ձերբակալության մասին հայտնել էր բելարուսական պետական բելտագործակալությունը։ Ըստ լրատվամիջոցի, ձերբակալվածները հուլիսի 24-ին տեղավորվել են Մինսկի հյուրանոցներից մեկում, այնուհետև տեղափոխվել քաղաքից ոչ հեռու գտնվող մի առողջարան։ Խումբը առողջարանի անձնակազմի ուշադրությունը գրավել է զբոսաշրջիկներին ոչ բնորոշ վարքագծով և զինվորական ոճի միանման հագուստով։ Խմբի անդամները ոգելից խմիչք չեն օգտագործել, զվարճանքի հաստատություններ չեն հաճախել և փորձել են ուշադրություն չգրավել։ Արդյունքում խմբի անդամներին ձերբակալել են հատուկ նշանակ ական ուժերը։ Բելտագործակալության հաղորդման Բելարուսի իրավապահ մարմինները նաև տեղեկություն են ստացել, թե երկրի տարածք է ժամանել ավելի քան 200 զինյալ նախագահական ընտրարշավից առաջ իրավիճակն ապակայունացնելու նպատակով։ Բելարուսում Ռուսաստանի դեսպանությունն իր Twitter-ի էջում հայտնել է, որ Բելարուսի արտգործնախարարությունից պաշտոնական ծանոթում է ստացել Ռուսաստանի 32 քաղաքացիների ձերբակալության մասին։ Ավելի վաղ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտնել էր, որ նախագահական ընտրություններից առաջ կազմակերպված ցույցերի ժամանակ արտասահմանցի գործակալները, ինչպես նաև պրոֆեսիոնալ զինյալները եւ հանցագործները կարող են սադրանքներ կազմակերպել։ Հիշեցնենք, Բելարուսում նախագահական ընտրություններ են անցկացվելու օգոստոսի 9-ին։ Գրանցված 5 թեկնածուներից մեկը գործող նախագահ Լուկաշենկոն է, ով երկիրը ղեկավարում է 1994 թվականից։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Միացյալ Նահանգների Պորտլանդ քաղաքում դարձյալ բախումներ են տեղի ունեցել ոստիկանների և ցուցարարների միջև։ Ակցիայի մասնակիցները բողոքում են քաղաքում դաշնային գործակալների ներկայության և ցույցերի զսման նրանց մեթոդների դեմ։ Այս բախումների ֆոնին Միացյալ Նահանգների նախագահ Թրամփի վարչակազմը հայտարարել է, որ դաշնային ուժերի մի մասը կհեռացվի Պորտլանդից։ Քաղաքում 62 օր շարունակ անցկացվող ցույցերի առիթ էր դարձել ոստիկանի կողմից աֆրոամերիկացի Ջորջ Ֆլոյդի սպանությունը։ Վերջին օրերին ցույցերը նոր թափ էին ստացել քաղաքում դաշնային գործակալների տեղակայումից հետո։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել էր, որ դաշնային ուժերը հարկավոր են Պորտլանդի նման քաղաքներում կարգ ու կանոնը վերահաստատելու համար, քանի որ տեղի իշխանությունները չեն կարողանում կամ չեն ցանկանում միջամտել։ Այժմ այսքանը, հետևեք նաև եղանակի կանխատեսմանը։